Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր Նահատապանի մամուլից ծրահ ենք հրավիրել բարեգործների, բարերարների, կանանց, որոնց բոլորին բոլորը գրեթե ճանաչում են, հասարակական գործիչներ են, բարեգործներ, մանուկների բարեկամները, մեծերի բարեկամները, ծերերի բարեկամները, որոնք բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Արմինե Հովանեսյան եւ Ալիս Պետրոսյան։ Հետիկին Ալիսը ճանաչված է Ամերիկայում որպես կրթական համակարգում գործող հասարակական գործիչ եւ Հայաստանում բազմաթիվ բարեգործություններ իրականացրել Հայաստան, Արցախ, Ջավախ եւ նորից կրթական համակարգում երեխաների հետ կապված։ Այսօր մի փոքր արդեն մանրամասն խոսենք, թե երեխաների պաշտպանության օրն է երկուորից եւ դուք առաջին հերթին հենց շփվում եք այդ երեխաների հետ։ Տիկին Արմինե, ձեր ոլորտը բավականին լայն է։ Դուք երեխաներին եւ կրթում եք, եւ դաստիարակում եք, եւ օգնում եք ապրելու։ Մի փոքր ներկայացրեք, ի՞նչն է փոխվել այս տարիների ընթացքում եւ այս թավշյա հեղափոխությունից հետո ի՞նչ ակնկալիք ունեք, ի՞նչ է փոխվելու այդ երեխաների կյանքում ընդհանրապես։ Դե ցավոք սրտի ամենամեծ խնդիրը, որ մենք ունենք Հայաստանում, դա տնտեսական ճգնաժամն է եւ աղքատությունը, որովհետեւ մեր ժողովրդի 30%-ից ավելին աղքատ վիճակում է ապրում եւ 10%-ը շատ ավելի բարձր է երեխաների մոտ, եւ ամեն ինչ բխում է հենց այդ աղքատությունից, լինի հիվանդություն, լինի ոչ լավ կրթություն, թե սնվածություն, ուրեմն ամենամեծ հարցը, որ բոլորս այսօր ունենք, այդ աղքատության վերացումն է։ Չնայած շատ հետաքրքիր է, որտեղ երբ որ ես այցելում եմ աղքատ ընտանիքների երեխաներին, դու տեսնում ես, որ երեխաները կարող են կոշիկ չունենան, կարող են միայն չոր հաց ուտեն, բայց իրենք ուրախ են, իրենք վազվզում են, եւ իրենց վրա այդ ճնշումը շատ չկա, բայց դու այդ տխրությունը, այդ ցավը, այդ հոգսը նկատում ես իրենց մայրերի երեսների վրա դաչված, եւ ուրեմն շատ հրատապ հարց է, որ մենք կարողանանք առաջին հարցը լուծում տանք այս աղքատության նվազեցմանը։ Դա մենք փորձում ենք անենք մեր կազմակերպության հետ օրանում, իմ երկրորդ կազմակերպություն ավելի կրթական աշխատանքներ է անում Հայաստանի պատակնական նվաճումները, եւ շատ-շատ ուրախ եմ այս առումով, ինչ կատարվեց, որտեղ առաջինը փոփոխությունը միշտ լավ բան է, բայց նաև երկրորդը, որովհետև մի սերունդ տեսանք, որը շատ ակտիվացել էր քաղաքացիական կյանքում, եւ իմ կյանքի նպատակներից մեկը եղել է այդ քաղաքացիական հասարակության ձևավորումը, եւ ես հիշում եմ, որ 20 տարի առաջ, երբ որ մեր կազմակերպության շնորհին դպրոց մտավ քաղաքացիական կրթությունը, այն ժամանակ նույնիսկ կային մարդիկ, որ այսպես հեգնանքով էին ինձ հարցնում, ի՞նչ է քաղաքացիական կրթությունը։ Այո, բայց 20 տարի հետո մենք տեսանք այդ փոփոխությունը, մենք տեսանք մի սերունդ, որ իսկապես դեր կանգնեց հայրենիքին, իսկապես իր ձայնը լսելի դարձրեց, բայց հիմա մենք շատ դժվար կեցության մեջ ենք նայում, որովհետև շատ պետք է զգուշ լինենք, որ մեր երիտասարդները լինեն ինքնավստահ, ինքն խելացի, ակտիվ քաղաքականության մեջ, բայց երբևեցե չփնովեն, ինչ է կատարվել նախոր, լինի դա իշխանություն, լինի դասակարգ, լինի ինչ էլ որ լինի, երբեք պետք չէ փնովել, որովհետև այդ ժամանակները դա էին պահանջում, եւ այդ հարգանքը, այդ ճիշտ պատմության գնահատելը շատ կարեւոր է։ Ամեն դեպքում դուք ասում եք, որ ձեր կազմակերպությունները ինչ որ ձևով փորձում են օգնել այդ աղքատ ընտանիքներին։ Օգնությունը ձեզ մոտ երեխաների այցն է, իսկ ծնողների աշխատատեղ։ Մենք փորձում ենք, ունենք ծնողներ, որ հենց օրանում են աշխատում, ունենք ծնող, որտեղ ունենք սոցիալական աշխատող, որ այդ հարցերով է զբաղվում։ Գիտեք, որ օրան կա Երևանում եւ օրան կա Վանաձորում։ Այո, եւ երեխաները գալիս են դասերից հետո եւ այնտեղ տակ ուտելիք են ստանում, հոգեբանական, սոցիալական ծառայություններ, եւ նաեւ դասապատրաստում են անում, հոգեոր արժեքներ են ձեռք բերում, մշակութային արժեքներ են ձեռք բերում, եւ ծնողներին փորձում ենք նաև օգնել, որովհետև միայն երեխային կերակրելը, կրթելը բավական չէ, որտեղ այդ նույն երեխան երեկոյան տուն է վերադառնում եւ իր ծնողների ազդեցության տակ է, ուրեմն պետք է կարողանանք նաև ինչ-որ առութով ծնողների հարցերը կարողանանք ճիշտ լուծում տալ։
Տիկին Արմինե, իսկ ձեր կարծիքով այս կառավարությունը ինչից պետք է սկսի, որպեսզի այս ընտանիքների աղքատության հարցը կարողանա փոքր ի շատ է մի փոքր արագ արագ։ Գիտեք, ես ոչ մի նոր բան չեմ ասելու, որ չի ասվել ինձանից առաջ, ես կարծում եմ, որ շատ-շատ կարևոր է, որ աշխատանք ստացվի, աշխատատեղ, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է իր արժանապատվությունը պահի, արժանապատիվ մարդ լինի, և այդ արժանապատվության ուղու վրա շատ կարևոր է, որ մարդ ինքը ստեղծի, ինքը արարի, և ոչ թե բարեգործություն ստանա։ Ինձ թվում է, ոչ մի մարդու հաճելի չի բարեգործություն ստանալը, օգնություն ստանալը, բայց եթե մենք թողենք դա տարիներ շարունակ տևական դառնա, այդ մարդիկը կսովորեն դրան։ Այո, ուրեմն պետք է շատ առաջնահերթ խնդիր է աշխատանք ապահովել մարդկանց։ Եվ աշխատանք եթե լինի, գուցե մեր հենց հայրիկները, ովքեր արտագնա աշխատանք են, չէ՞ որ ընտանիքների մեծամասնությունը այդ հոգսը մայրիկների ուսերին է, որտեվ տղամարդիկ դրսում են, դուք ավելի շատ եք շփվում դեպի հատկապես մարզերում, գյուղերում։ Չէ, շատ ճիշտ եք, դրա համար շատ կարևոր է, որ բոլորս, յուրաքանչյուր քաղաքացի իր դերը հասկանա այս հասարակության մեջ։ Մենք միշտ սովոր ենք ասելու, իշխանությունը պետք է անի, կառավարությունը պետք է անի, ոչ, յուրաքանչյուրս պետք է անենք, յուրաքանչյուրս մեր տեղում պիտի լինենք, պիտի արարենք, պիտի ստեղծենք, պիտի հարգենք, և եթե դա նշանակում է լավ քաղաքացի լինել և տուրք չեր վճարել, որպես պետությունը բուջե ունենա, այդ բուջեով կարողանա թոշակները բարձրացնել, կարողանա աշխատատեղեր ստեղծել, ուրեմն այդ բոլորս պետք է անենք, այդ զրկանքները մի քանի տարի մենք պետք է կարողանանք մեր ուսերի վրա վերցնել, և մեր ժողովուրդը դա արել է, մենք շատ ավելի վատ օրեր ենք ունեցել, մենք 91-92 թվականին շատ դաժան օրեր ենք ապրել, մենք կարող ենք դա անել, ուղղակի հիմա պետք է մի քիչ համբերություն, ավելի աշխատենք, ավելի մի քիչ էլ զրկանքների դիմանանք, որպեսզի կարողանանք ճիշտ ձեր ասածի պես գնահատենք այս անցումային փուլը, որպեսզի կարողանանք թացել չորի ճիշտ սխալից։ Այո, ճիշտ է։ Գինալիս, դուք պաստորեն ապրում եք Միացյալ Նահանգներում, բայց որքանով ես տեղյակ եմ, քանի անգամ էլ հանդիպել եմ ձեզ այստեղ Հայաստանում, դուք շատ հաճախ եք լինում, ի՞նչն է բերում ձեզ հայրենիք։ Կապված ենք մեր ազգին, մենք գնացել ենք սպյուրք տարբեր պատճառներով, մեծ պապաս Սարդարաբադի կռիվին մասնակցել էր, դրանից հետո, որովհետև կոմունիստները եկան և մեծ պապաս դաշնակցական էր, թողեցին փախան դեպի Պարսկաստան, Պարսկաստանն էլ իր դժվարություններն ուներ հայերի համար, հատկապես հայ կնոջ համար, հայ աղջկերքի համար, մեր ուսման հարցերը երբեք չենք կարող հաստատ լինենք, որ կարող ենք մտնել համալսարան, թե ոչ, այդ բոլոր պատճառներով պապաս մեզ փոխադրեց Ամերիկա, բայց Ամերիկա երբեք չթողեցին, որ ազգը մոռանանք, և ազգի հետ միշտ կապված ենք եղել, նույնիսկ մինչև այնպես մեկտեղ, որ առաջին հայոց դպրոցը, որ բացվեց Կալիֆորնիայում կամ ամբողջ Ամերիկայում, Ֆերահյանը, առաջին բանը, որ մամաս պապաս արեցին, եղբայրս տրեցին հայոց դպրոց, ամեն մարդ ասում էր, ինչպես գիտեք, որ ուսումը լավ է, չգիտեինք, բայց գոնե գիտեինք, որ հայ մշակույթ, հայ լեզու, հայ շրջան, հայ ընկերներ, քանի որ Ամերիկայում ձուլվել է, նույնիսկ հիմա, չնայած որ ահագին հայություն կա այնտեղ, մեր երիտասարդների ձուլվելը շատ հեշտ է գալիս, նայում են ինչով են զարմանում և ինչ կապեր են ստեղծում, բայց ազգից հեռանալը շատ հեշտ է։ Երրորդ ծերունդ ենք արդեն համարվում։ Ես ինքս ինձ երրորդ ծերունդ եմ համարվում, ինչ մնաց թորնիկներս, այդ պատճառով աշխատում ենք հայ պահենք, բայց մեկ ուրիշ բան էլ կա, ինչ որ մենք բարի կյանք ունենք, աշխատում ենք, որ այստեղ գոնե օգնություն բերենք, և ինչպես Տիկին Հովանեսյանը նոր ասաց, Արմինեն նոր ասաց, եթե գործ լինի, հույս ունենք, որ ամեն ինչ կբարելավի, բայց տարիների վեր իրավունք չենք ունեցել այստեղ, ոչ մի ձևով օգնել, որ գործի առիթներ ստեղծվի, հիմա հույս ունենք այս նոր փոփոխությամբ, նոր Հայաստանով, որ կբացվի, իրավունք կունենանք, օրինակ, ծանոթներ, ներդրումներ, գործի հետ կապված, գյուղերում կապված, աշխատատեղերը ստեղծելու։ Անցյալ շաբաթ մեկի հետ ծանոթացա, որ Հայաստանից նոր էր եկել Ամերիկա, Կալիֆորնիայում պտուղներ չորացնելու նոր ձևեր գտել,
Եվ հիմա խնդրել են, որ ինքը վերադառնա եւ գյուղում սովորացնի, ինչպես այս նոր ձևով մեր պտուղները չորացնեն եւ բերեն այս տարբեր երկրներ նույնիսկ ծախելու։ Նա իսկ ինձ համար ավելի կարևոր է երեխաների մասին, որ խոսեցիք, երբ որ նայում եմ ուսման հարցերը, երազս է, որ երբեք երեխան ուսման ուժը չի կորելու այս երկրում, այնպես որ մեզ մոտ մինչև 6 տարեկանից մինչև 18 տարեկան մանկավարժական մասն է, հետո նոր ես մտնում համալսարան, ուրեմն որ նայում ես ժամերով, կամ շաբաթներով կամ օրերով մեր երեխերքը այստեղ համեմատած եվրոպական երկրների կամ ամերիկյան ձևի շատ ավելի քիչ տարիներ են ստանում իրանց ուսումը, նոր մենք փոխեցինք 12 տարի, հույսով եմ որ չենք փոխելու նորից, մենք քննարկում ենք մնա 12 ամյա կրթությունը թե ոչ, հա, բայց եթե նայեք 16 տարեկան երեխան դեռ շատ բաներ ունի սովորելու եւ կարեւոր է որ ավելի պատրաստ լինի անցնի համալսարանի, եւ 16 տարեկանը կամ 15 տարեկանը երեկ մեկ ինձ ասաց, որ ասաց, որ 15 տարեկանում ես մտա այստեղ համալսարան, այդ դեռ երեխա է, պիտի շատ ավելի հասունանա։ Ինչից պետք է սկսել այդ կրթական համակարգում այդ բարեփոխումները, ինչ ծրագրերով? Առաջինը ուշչական ծրագրերով, ինձ համար ամեն ինչ սկսվում է դասարանում, մեկ կյանք ես եղել եմ այդ գործի մեջ Ամերիկայում եւ վերցել ենք այն դպրոցները, որ իրենց լավագույնը չէին անում եւ փոխել ենք, դա լինի Գլենդելի շրջանը կամ ամբողջ Կալիֆորնիայում, եւ գիտեմ, որ եթե դասարանի մեջ ուշչուհին կամ ուսուցիչը կապված չէ, ոչ թե գալիս է ժամի 8-ին տուներթում մեկին, բայց մնում է մինչ գիշերվա 8-ը, գիտենք, մի բան ասեմ, որ վճարում է այստեղ լավ չէ, այդ բոլորը հասկանում են։ Ուզեմ հենց գալիս է դրանից, որ մանկավարժների մոտ էլ չկա այդ շահագրգռվածությունը։ Եվ դա է, ցանկություն գուցե կա, բայց դա է, որ հույս ունեմ այդ մտածելակերպն է, որ կարողանանք փոխել, որ մենք մտնում ենք ուսման ճյուղով, Ամերիկայում մենք այսպես ենք ասում, դրա մի համար չես մտել ես գործի մեջ, մտել ես ես գործի մեջ, որովհետև հոգով սրտով կապված ես երեխային եւ բարելավել երեխային, որը բարելավում է ամբողջ քո երկիրը, այդ երեխան, ինչպես ասում է, 20 տարի առաջ այդ նույն երեխաները, որ սկսեցինք իրենց հետ զբաղվել, հիմա դառնում են, երբ որ նայում ես մեր նոր նախարարները, դրան այդ տարիքի երեխաներն են, այդ շրջանի երեխաներն են, եւ ինձ համար հույս է դա, որ նայում եմ, որ մեր երիտասարդ հիմա գաղութը ինչքան ուժեղ է, ինչքան հասուն եւ ինչքան դա լինի ցանցով կամ ուրիշ տեղով հասկացող են, որ ինչ է կատարվում արար աշխարում, եւ ինչու ոչ պիտի դա լինի բոլոր երեխաների համար եւ մեր աղքատ երեխաները, երբ որ մենք երթում ենք մեր գյուղի դպրոցները, Արմինեն շատ ավելի լավ կարող է պատմի, հուզվում եմ, անգամ չի եղել, որ չեմ հուզվել նայելով, ինչու զուգարանները լավ չեն, ինչու օդը պիտի ծուխով լինի, քամին խփում է, ծուխը մտնում է երեխաների թոքերով, այդ բաները պիտի փոխվի, բայց ես նույն միտքն եմ, որ Արմինեն է, ժամանակ կտևի, կամ վաղը կամ մյուս օրը Ռոմը մեկ օրով չստեղծվեց, չենք կարող այսքան շուտ ուզենք, որ փոփոխություններ լինի, բայց եթե ուսուցիչը դասարանում լավ է, դասավանդիր Հայաստանի ուսուցչուհիները կամ ուսուցիչները, որ տեսնում եմ, զգում եմ, որ կապ չունի շրջանդ ինչքան է, նույնիսկ որ կտուրը փլում է, կապ ունի, որ սերը դասարանում ինչքան ուժեղ է, եւ դրանով վերջացնեմ։ Գիտեք, Տիկինալիսը շատ հետաքրքիր բան ասաց, որովհետեւ միշտ այս պատճառաբանությունը կա, չէ՞, չեն վճարվում ուսուցիչները, դրա համար չեն աշխատում։ Ես ամենևին համաձայն չեմ դրա հետ, որովհետև այս ծրագիրը դասավանդիր Հայաստան, որ արդեն 5 տարի է Հայաստանը մտել, իրենից ներկայացնում է, որ երիտասարդներ, որոնք շատ լավ կրթություն ունեն, պարտադիր չի, որ իրենք մանկավարժական ինստիտուտ ավարտած լինեն, եւ ընդհանրապես մանկավարժական ինստիտուտ ավարտողները չեն, նրանք գնում են տարբեր գյուղեր, հեռավոր գյուղեր, եւ կամավոր ձեւ երկու տարի իրենք աշխատում են առանց վճարի դպրոցներում, եւ դասավանդում են, եւ ուսուցիչներին են օգնում, եւ այս մեկ անձը,
այս հեռավոր գյուղում կարողանում է այնքան մեծ մթնոլորտ ստեղծել եւ փոխել։ Ուրեմն մենք ունենք այդ ներուժը, մենք ունենք այդ երիտասարդները, որոնք պատրաստ են կամավոր հիմունքներով աշխատեն։ Ուրեմն դա պատճառաբանություն չէ։ Այո, դրամը շատ կարևոր է։ Իսկապես, երբ որ մի ուսուցիչ այնքան խնդիրներ ունի մանավանդ մարզերում, պիտի կովը կտի, պիտի տոնը մաքրի, պետք է ճաշի, պետք է երեխաներին նայ հոգտանի, իրենից պահանջել, որ ինքն էլ գնա 12 ժամ կամ 8 ժամ նվիրված դպրոցում աշխատել, հասկանալի է։ Հասկանալի է, որ մենք շատ մեծ բեր ենք տնում այդ մարդու վրա։ Բայց հնարավոր է։ Հնարավոր է եւ յուրաքանչյուրս պետք է հասկանանք մեր կարեւորությունը, մեր դերը եւ Տիկին Ալիսը ճիշտ ասաց, որ ուսուցիչը առանցքային դեր ունի դպրոցում։ Դասավանդան մեթոդները շատ փոխվել են։ Ոչ մեկ պետք չէ անգիրանել։ Այսօր պետք չէ երեխաներին սովորեցնել անգիրանել։ Պետք է երեխային սովորեցնել մտածել, վերլուծել, որովհետեւ ինչպես գիտեք, ամեն ինչ քո ձեռքի տակ է, ինֆորմացիան ամբողջ ձեռքի տակ է, ամիջապես դու կարող ես ինչ ուզես գտնել համացանցում։ Ուրեմն, ինչպես պիտի կարողանաս մտածել, ինչպես վերլուծել եւ ինչպես այդ ինֆորմացիան քո կյանքում օգտագործես, ոչ թե միայն բարելավելու քո անձնական կյանքը, այլ նաեւ քո համայնքը, քո ընտանիքը եւ անշուշտ քո հայրենիք եւ անպայման աշխարհը։ Ասենք, աշխարհը չի սկսում միայն քեզնից եւ վերջանում քո հայրենիքով։ Աշխարհը շատ մեծ մոլորակ է եւ մենք բոլորս պետք է պատասխանատու քաղաքացիներ լինենք։ Դիկին Արիս, իսկ ինչ կասեք դպրոցական դասագրքերի մասին։ Ամեն դեպքում քննարկումներ գրեթե ամեն տարի լինում են, բայց նորից թերություններով ի՞նչն է խանգարում մեզ ունենալ նորմալ դասագրքեր։ Մի կարծեք, որ դա չի լինում Ամերիկայում։ Ես զբաղված եմ այդ հարցերով, հատկապես հայոց պատմության անգլերեն ամերիկյան դպրոցների դասագրքերում, որը պատմում են, որ հայը զոհվեց կամ ջարդվեց տաճիկների ձեռքով, որովհետև հայը ռուսների հետ էր եւ ուզում էին տաճիկներին վատ մի բան լիներ։ Հիմա մենք պայքարում ենք, որ փոխենք։ Նայում ենք, տեսնում ենք այլ ազգերի պատմությունն էլ, նայած ով ումից է սովորել, այդ է գրում։ Մի կարծեք, որ միակ էստեղ է։ Դրա համար ամեն 7-ից 8 տարի մենք ամերիկյան դպրոցներում պիտի դասագրքերը փոխեն։ Այդ մեկ պատմությունը, որ սխալները գտնում ենք եւ պիտի ճշտվի։ Երկրորդ պատմությունը այն է, որ 5 տարվա մեջ այնքան է փոխվում նյութի գիտելիքը, որ պիտի նորից նոր գիրք գրես, դա լինի բանի մեջ, հատկապես գիտության դասերի մեջ։ Բայց ինձ համար դասագրքերը արդեն հասել ենք մեկտեղ, որ համակարգիչն է վերցնում։ Ամերիկայում հատկապես հիմա սկսել ենք, չեմ ասում, որ դա շատ լավ է, բայց հիմա սկսել ենք, որ ամեն երեխա իր համակարգիչն ունենա եւ գիրքերից ենք հեռանում։ Եվ դրա համար պիտի սկսենք մտածել, ինչպես երեխային զբաղեցնել, որ ուշադրությունը ոչ թե միակ ուշչուն լինի, բայց ինքը սերն ունենա, որ տատուն այդ գիրքը կարդա։ Եվ շատ ճիշտ էր Արմինեն, կարող է ուսուցիչը այդ գործը անել։ Հիշիր քո ամենից սիրած ուսուցիչը, ուներ մեկ հատ։ Ունեցել ենք։ Մեր սերունդը ամեն դեպքում մեր մտածելակերպ, այստեղ շատ տարիների ընթացքում ասում ենք, փոխության շատ բան է ենթարկվել, եւ իրոք մեր ժամանակներում անկախարժները հոգի էին դնում։ Եվ ցանկացած երեխայի այդ տարիքում, երբ որ հասնում էր, ինքան պայման ուզում էր լինել ուսուցչուհի։ Իսկ հիմա արդեն օլիգարխ բիզնես, մի խոսքով իրավիճակը ամբողջ օրինակելի մարդիկը փոխվել է կերպարը։ Ումի հետ հիմա որ խոսում եմ, բիզնես է խոսում։ Սիրում եմ երիտասարդների հետ շփվել, եփել։ Ինչու՞ է մեղավոր այդ ամենի համար։ Մենք ինքներս մեզ մեղադրում ենք, բայց մենք ինքներս այդ համակարգում միայնակ ոչինչ ենք իրականացել, ինչ որ մի բան։ Խոսում ենք հեռուստաեթերի մասին, խոսում ենք հաղորդումների մասին, բայց խոսելով մենք միայն խոսելով ոչինչ, բայց գիտեք, ժամանակներն է, աշխարհն է փոխվում եւ մենք պետք է մենք բոլորս պետք է ենթարկվենք այդ օրենքներին։ Եվ ես ուզում եմ մի բան ընդգծեմ։ Դրամ վաստակելը, դրամ ստեղծելը վատ բան չի։ Դա գիտեմ, որ սովետական ժամանակ դա դիտվել է ոչ նպաստավոր, բայց մենք պետք է ընդունենք, որ դրամը շատ կարևոր դեր ունի բոլորի կյանքում։ Ինչ պետք է սովորեցնենք մեր երիտասարդներին։ Մենք պետք է սովորեցնենք դրան վաստակել,
բայց նաև այդ դրամը ինչպես ծախսել։ Մատիկին Ալիսը շատ լավ օրինակելի կին է այդ առումով եւ իր ընտանիքը, որովհետեւ իրենք միայն ոչ կարողացել են լավ դրամ վաստակել, բայց այդ դրաման ներդրել են բարեգործության մեջ, հասարակական աշխատանքների մեջ, եւ այդ ամենը չէին կարողանել, եթե դրամ չլիներ։ Ուրեմն մենք պետք է փոխենք մեր մտածելակերպը, մենք պետք է սովորեցնենք մեր երեխաներին եղեք լավ ստեղծագործող մարդիկ, եւ եթե դուք որոշում եք, որ պետք է դրամ վաստակեք, այո, վաստակեք, շատ շատ դրամ վաստակեք, բայց ինչ պետք է անեք այդ դրամի հետ հետո։ Ես կարծում եմ եւ շատ եմ դասախոսություններ տալիս, հատկապես հիմա կանանց եւ աղջկերքի հետ կապված գործերով շատ խորն եմ զբաղվում, եւ իմ դասախոսություններից մեջ շատ անգամ ասում եմ, այսօր կանք, վաղը գուցե չկանք, եւ ինչ են ասելու, թողնելու ենք մեկ հատ Մերսեդես, թողնելու ենք 3 հատ տուն, մեկ Անգլիայում, մեկ Երևանում, երևի հյուսիսայինում, մյուսն էլ թողնելու ենք ով գիտի որ երկրում, եւ դա է լինելու։ Ուրեմն իմացիր, որ քո ապրածը դա լինի 20 տարի թե 100 տարի ջնջվելու է։ Եվ միակ հիշվելու ես այն բաներով, եթե կարևոր է նույնիսկ քեզ համար հիշվես, որ այս աշխարհը դու որ մտար, երբ որ բարի գիշեր կամ ստեղ չուն ասեցիր վերջին անգամդ, ավելի լավ էր քո այստեղ լինելու համար։ Եվ այդ միտքն է կարևոր, եւ Ամերիկայում շատ կա։ Օրինակ, համալսարան մտնելու համար, Harvard, ասենք, մտնելու համար, տղաս պիտի փաստեր, որ կամավոր ինչ գործեր էր արել։ Տարիներ ի վեր, որ մենք այստեղ ասում ենք, կամավոր գործ անենք, ասում են, ինչի պիտի անեմ, եթե չեմ վճարվում, չեմ, բայց հիմա տարբեր է։ Հիմա, որ մենք օգնում ենք երիտասարդներին, որ իրենց ուսման վճարը վճարեն 4 տարով, ասում ենք, ինչ կամավոր գործեր է կարել, երկար պատմում են։ Եվ սա եղել է վերջին 5-ից 10 տարի։ Քիչ-քիչ սկսել են այդ մերժել այդ մտածելակերպը։ Օրինակ նոր գնացել էինք մեկ հատ դպրոց, բան չունեին, գրատարան չունեին, որ տեսնեիք ինչ վիճակ էր այդ գրատարանը։ Եվ մի քանի երեխեր իրենց ուսուցչու հետ մեկ հատ երազային գրատարան են ստեղծել։ Մյուս դպրոցը գնացի, ուզում են դեռ սկսեն այդ բան։ Ասացինք շատ լավ, եթե մենք օգնենք դուք ներկերը առնեք, կարող եք դպրոցի պատերը ներկել։ Ուրիշ անգամներ ասեին, եթե չեք վճարում, ոչ, այս անգամ ուսուցչուին ասեց, արեք ներկը, ես եւ իմ աշակերտներս պատերը կներկենք։ Ուրեմն այդ համագործակցությունը սկսել է։ Ժողովուրդը զգում է, որ ավելի կարող է անել, բայց միակ վախը, որ ես ունեմ, այդ համբերությունն է։ Չսպասենք, որ մեկ տարով կարող ենք փոխենք։ Ամերիկան դարերը անցնում, որ հասնի, դեռ չի հասել այնտեղ, որ պիտի հասնի։ Շատ սխալներ ունենք։ Մեկ տարին իհարկե քիչ է, համբերությունն էլ կարծես թե մեր ժողովրդի լծված է, այսպես ասենք։ Եվ ամեն դեպքում դուք ընտանիքների հետ եք շփվում, մեծերի եւ փոքրերի հետ։ Այդ բարոյական նորմը, որից պետք է սկսել այդ պահպանել այդ չափը։ Գիտեք, ինչ պետք է անել։ Իմ համար առաջինը շատ կարևոր է, որ ծնողները ապրեն այն արժեքներով, որ իրենք դաստիարակում են իրենց երեխաներին, որտեղ շատ անգամ ծնողը մի բան ասում է երեխային, մեկ այլ վարվելակերպ ունի ինքը։ Եվ իմ կյանքի փորձը ցույց է տալիս, որ երեխաները ավելի օրինակով են սովորում, քան ստեղ խոսքերով ու խրատներով։ Ուրեմն պետք է սկսեն ծնողները հենց իրենց վարվելակերպից, որովհետև ինչ է լինի, ինչքան էլ որ երեխաները շեղվեն ուղիներից, վերջը վերջո իրենք գալիս եւ նմանվում են իրենց ծնողներին, իրենց ծնողները ամենալավ օրինակն են իրենց համար։ Ուրեմն, եթե դու պիտի քարոզես երեխայիդ, մի ծխիր, որտեղ առողջությանը վնասի, առաջինը դու պետք է չծխես։ Կամ եթե պիտի քարոզես, որ մարդկանց հետ բարի վերաբերմունք ցուցես, դու պետք է դա օրինակով պետք է այդ ամեն ինչ անես։ Փառք Աստծո, այն սերունդը, որ դաստիարակվել է սովետական տարիներին, իրենք ունեն այդ արժեքները։ Իսկապես մեծ տարբերություն կա, եւ հարգանք, եւ սեր, եւ համբերություն, իրենց մոտ այդ ամեն ինչ է։ Հիմա հարցն է, որ այդ բոլոր գեղեցիկ գերազանց հատկանիշները, որ իրենք ստացել են իրենց դպրոցից, իրենց ծնողներից, կարողանան իրենց օրինակով փոխանցել իրենց երեխաներին։ Այսօր ընտանիքների
խնդիրը դա աշխատանք ունենալն է, որպեսզի կարողանան իրենց կողքին պահել եւ կանայք իրենց ամուսիների եւ երեխաներին գիշերօթիկ դպրոց չտանելու եւ այլն։ Բայց ամեն դեպքում ինչ է հորդորում այն ընտանիքների, որոնք չունեն այդ հնարավորությունը։ Միայն համբերություն, միայն համբերությունը փոր չի կշտանում, չէ, բայց փորը չի կշտացնում։ Շատ դժվար հարց եք բարձրացնում։ Ինձներ կան, որ հենց դրա պատճառով երեխաներից էլ են հրաժարվում, երեխաներ արդեն փոխանում են։ Մենք խոսում ենք աղքատության մասին, բայց կարող ենք ասել, որ այստեղ արդեն երեխաներ կան, որոնք կենթանի ծնողների օրոք իրենք ողջ են։ Այո, եւ գիտեք, շատ տխուր փաստ է, բայց մենք նույնիսկ ստատիստիկա չունենք, թե քանի երեխա դպրոց չի հաճախում աղքատության պատճառով։ Եվ այս հասարակության բևեռացումը իսկապես եւ հենց դա պատճառը, որ մենք հեղափոխություն ունեցանք, կային մի շարք մեծահարուստներ, մի շատ դպրոցներ, որ ուղղակի երեխաների հակվածը ապրելակերպը այնքան շատ մեծ հարստություններ կուտակված, եւ այնտեղ կային այլ ծայրամասի դպրոցներ, որ աղքատությունը այնքան աղքատ է, որ երեխան դպրոց չի գնում, չի հաճախում, կոշիկ չունի, էլ կոշիկ չունի, այո, հակուշ չունի, փորը կախված, ու առաջինը որպես պետություն մենք պետք է կարողանանք այս հասկանան, թե ինչ վիճակի մեջ ենք։ Մենք նույնիսկ տարական ստատիստիկա չունենք այսօր։ Մենք չգիտենք մեր երեխաների քանի տոկոսն է թերսնված։ Ինչպես ենք սահմանում, անցյալ օրը Եվրոպական համայնքի ներկայացուցիչի հետ եմ խոսում, եւ ինքը ասում էր, Հայաստանում երեխաների 10%-ը թերսրված են։ Ասացի, ինչպես եք սահմանում այդ թերսրվածը։ Ինչ, միայն երեխան հաց է ուտում այդ օրը, թե հաց եւ կաթը խմում։ Այսինքն նույնիսկ սահմանումները ճիշտ չգիտենք։ Առաջինը պետք է լուրջ հետազոտություն արվի, որպեսզի հասկանանք աղքատությունը ինչ մակարդակի վրա է, մանավանդ երեխաների մեջ ինչ հարցեր կան, որպեսզի երկրորդ քայլ անենք եւ սկսենք այդ հարցերին լուծում տալ։ Մեծ ներուժ ունենք, մեծ ներուժ ունենք եւ Հայաստանում, եւ Սփյուռքում։ Պետք է ձեռք բերենք, վերահաստատենք այդ վստահությունը, որ Սփյուռքը, այն խանդավառությունը, որ Սփյուռքը ուներ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը անկախ երկիր հռչակվեց։ Վերջին տարիներին այդ վստահությունը կորել է Սփյուռքի մոտ, որտեվ երբ որ փորձում ես ինչ-որ մի բան անել, ասում են Հայաստանում շատ հարուստներ կան, մնացեք ձեր օլիգարխները թողանեն, ինչու մենք օգնենք։ Եվ ինչ որտեղ ինչ-որ բան։ Շատ ճիշտ է, այո, ասում են Սփյուռքը կովչի, որ գցես մինչև ճորանը, և արդեն զզվել են։ Եվ ամեն դեպքում այդ բարեգործությունը Սփյուռքից գալիս է շատ համեստ ձևով, բայց ներկայացական այդ շոուների միջոցով ընտանիքներին, այո, ասենք պետք է ամեն ինչ անի արվի արժանապատիվ ձևով, բայց ինչպես դուք ասացիք, երազային այն կլինի, որ մարդիկ աշխատանք ունենան, իրենք աշխատեն եւ իրենք դառնան բարեգործներ, ոչ թե ուրիշներին օգնության սպասում։ Ամեն մարդ իր ընտանիքում, իր աշխատանքում, եթե բարեգործ լինի, պարտադիր չէ, որ մենք հայերս տեղից բարեգործներ ենք, որովհետև մենք հայերս երբեք միայն մեր ընտանիքի հարցերով չենք զբաղվում, մենք սիրում ենք, չէ, մեր հարևանների, մեր բարեկամների, մեր դասընկերների հետ, նույնիսկ եթե 30 տարի առաջ ենք ավարտել դպրոցը, դրա համար դա հայի տեսակն է, հայի տեսակն է իր նույնիսկ մի փոքր չոր հացը կիսելը։ Ուղղակի վերջին տարիներին այնքան անհավասարություն է տեղի ունեցել, որ մարդիկ մի տեսակ հիասթափություն կա, եւ այս նոր հեղափոխությունը իսկապես նոր այսպես հույս է մտցրել բոլորիս մեջ, սեր է մտցրել, հոգատարություն է մտցրել, եւ փառք տանք Աստծուն, որ մենք այդ առիթ ունեցանք մեր կյանքում տեսնել այս փոփոխությունը եւ կարողանանք ճիշտ օգտագործել այդ էներգիան։ Տիկին Արիս, իսկ ձեզ համար ինչ փոխեց այս հեղափոխությունը։ Մենք հիմա գուցե հույս ունենանք, որ կարողանանք այդ վստահությունը, որ կորցրել էինք։ Մենք բարերարներ, մենք ինքս, ես, ամուսինս, պապաս, մամաս, ընտանիքս, ամբողջ ընտանիքով անում ենք, քան որ գիտենք, մենք բերում ենք դրամը, հանձնում ենք համալսարանին, ուսանողը 4 տարի հետո տեսնում ենք, ավարտում է կարմիր նորինիս դիպլոմայով եւ այլն։ Բայց մեկին, որ մոտենում ենք, հատկապես նրանք, որ Հայաստանից դուրս են եկել եւ եկել են Ամերիկա, այդ վստահությունը չկա, նույնիսկ մեզ ասում են՝ մի վստահեք ոչ ոքու։ Հիմա հույս ունեմ, որ այս նոր փոփոխությունը, նոր կառավարությունը այդ վստահությունը կսկսի, որ ամեն մարդ այստեղ չի նայում, որ ումից ինչ վերցնի, նայում է, որ երկիրը պաշտպանի, պահպանի, եւ ով որ երկրի մեջ է, բարելավեն միասին։ Ասում են նավը, երբ որ
ջուրը բարձրանում է, միակ մեկ նավ չի բարձրանում։ Երբ որ ջուրը բարձրանում են, բոլոր նավերը հավասարակեպ բարձրանում են։ Եվ մենք նայում ենք, որ մեր ժողովրդին դա է լինելու։ Եվ կարծում եմ, Սպյուրքը եթե տեսակ, հատկապես Լոս Անջելես ու այդ մեծ գաղութները ձեր կողքին էին եւ պայքարում էին։ Այնտեղ մենք վարժենք, որ տեսնենք, ով ինչ է ստացել, ամեն ինչ, նույն այս Արմինեի օրանն է լինում կամ ուրիշ մենք պիտի հաշիվը տանք բաց հաշիվներ։ Մեր բոլոր ամերիկահայ կազմակերպությունները պիտի բաց հաշիվներ ունենան։ Թափանցիկ պիտի լինեն։ Եվ հիմա հույս ունենք, որ կառավարությունը, ինչպես Արմինեն ասաց, ծնողը պիտի անի այդ ձևը ստեղծի, որ իրանք թափանցիկ են, եւ դրանից մեր բոլոր ժողովուրդը զգա, որ ամեն ինչ թափանցիկ է։ Մենք զգում ենք, օրինակ, որ գալիս ենք այստեղ, մտնում ենք Դալինի խանութներ, վերնիսաժ կամ ուշ մեկտեղ, մեծ ձևով եվրոպեական հասկանում ենք, որ մենք դրսեցի ենք, ամբողջովին զգում ենք, որ տարբեր գումար են ուզում, նայում են, մեկը գալիս է, տարբեր գումար են ուզում, պիտի դա չլինի էլ, մեկ ազգ ենք, դուք ձեզ ձեր տանը պետք է զգաք, այդ ոչինչ, մեկ ազգ ենք, իրար սիրում ենք, նայիր ինձ ինչպես դու նայում ես, իմ բախտս այնպես է, որ չկարողացանք գանք այստեղ, բայց երևի եթե կարողանայինք, ես կողարևանդ կլինեի, բայց այդ ձև չեղավ, հիմա ուզում եմ դառնամ այդ հարևանը, եւ հույս ունեմ, որ ավելի մեզ ուրիշ աչքով նայեք, մեզ նայեք իբրև ձեր ընտանիքի մեկ անդամ, որ պատրաստ է ձեզ օգնի, բայց նույնիսկ սպասում է, որ դուք էլ մի բան անեք մեկ ուրիշին, այստեղ ասում են play it forward անգլերենով, եթե ես ձեզ լավություն անեմ, չեմ սպասում, որ դուք ինձ լավություն անեք, բայց սպասում եմ դուք ուրիշներին լավություն անեք, եւ երբ որ եմ տեսնում եմ, ես ավելի ոգևորվում եմ։ Տիկին Արմինե, գանք արդեն ուրիշի մեկ, այո, գրեթե բոլորը գիտեն, եթե չեն, եւ սպասում են, որ ամեն տարի այդ օրը պետք է հավաքվեն օրանում, մեկ տարի հետո պետք է հանդիպեն, այո, մեր եւ երեխաների ամենասիրված օրն է, չէ՞, հունիսի 1-ը, երեխաների պաշտպանության օրը, որ արդեն քանի տարիներ շատ գեղեցիկ ավանդույթ է դարձել, հավաքվում ենք օրանի տանիքի տակ, մեր ջերմ ընկերների հետ, մեր երեխաների հետ, եւ տոնում ենք, եւ ինչքան էլ որ բոլորը ասում ենք, օ՜, մենք մեզ համար երեխաների տոն է ամեն օր, պաշտպանության օր է, ինձ թվում է տոները գեղեցիկ են, միշտ էլ ինչ է լինի այդ ավանդույթները մենք պետք է պահենք, եւ այդ առումով շատ եմ սիրում Հրանուշ Խարատյանին, որտեղ ինքը սիրում է, չէ, այդ ավանդույթները, տոները տոնել եւ շատ գեղեցիկ ձևով բացատրել դրանց իմաստը, եւ իսկապես դա կարեւոր է, երեխաներին շատ ուրախ օր է տալիս, եւ այս տարի շատ ուրախ եմ ասելու, որ նաեւ կլինեն, մենք կհյուրընկալենք ազգային փոքրամասնությունների երեխաները մեր տանիքի տակ, եւ հուսամ ինչքան էլ որ ուրախություն կտիրի, նաեւ ինչ որ մի փոքրիկ մաս կլինի դաստիարակչական, որպեսզի երեխաները շփվեն, այս գաղափարը այս տարի ազգային փոքրամասնությունների, ճիշտ ասես, դա նախագահ Արմեն Սարգսյանի մտահղացումներ, եւ ես շնորհավորում եմ նախագահային ատառումը, որ միշտ նոր թարմ մտքեր է ունենում եւ մեզ հուշեց, եւ այդ շատ լավ պիտք էր։ Այնպես որ այս տարի արդեն փոքրամասնությունների ներկտես օրանի, այո, տանիքի ներքո ով է այս տարի ձեզ աջակցելու, ամեն տեղում դուք ունեք աջակիցներ, որոնք դե գիտեք, որ Մարիո Թուրյանը, այո, Մարիո Թուրյանոցը կբերին այդ ավանդական համբուրգերները եւ ճաշը կոկակոլա կամպոնին կլինի, HSBC-ին կլինի, տաշիրը մեզ նորից պիցա կտա, այնտեղ բեկոնը կա, աշտարակը, տարբեր կազմակերպություններ նվիրա, այո, մեր հին ընկերները, հա, կլինեն մեր կողքին։ Նույնիսկ եթե հնարավորություն ունեն նայեք ավելին անելու, ինչ միջոցառում կկա մակերպեք այդ օրը երեխաների համար։ Գիտեք ինչ, իմ համար երկը եւ ուրախությունը դա ուղղակի մանկության քաղցրագույն հուշերն է, որ մենք երեխաներին կարող ենք տալ։ Երեխան կարող է մի քիչ սոված մնա, ինքը կմոռանա այդ օրերի մասին, բայց ամենահիշարժան օրերը, երբ որ երեխայի հետ դու ժամանակ ես անցկացնում, երբ ոչ միայն որ երեխան քեզ համար երկի կամ դու երեխայի համար երկես, այլ միասին, ամեն ինչ որ միասին անեք։ Ես շատ կուզեի, որ ավելի երեխաներ ընդգրկենք, ուղղակի օրանը փոքր է, եւ սահմանափակենք, բայց մենք ունեցել ենք ֆեստիվալներ, որ
15-20 հազար մարդ Կասկադում, եւ այստեղ իսկապես պետք է հիշել Քաֆեսճան ընտանիքներին, Լուսահոգի տեր եւ Տիկին Քաֆեսճանները, որոնք երեխաներ շատ էին սիրում եւ ապահովում էին, որ մենք հազարավոր երեխաների այդ տոնը պարգևենք։ Իսկ այս տարի այդ ճամբարային դուք սիրում եք ճամբարը, որտեղ դուք ձեր տղայի հետ, դուք ձեր տղայի հետ եկել եք, այո, այո, դեռ չենք որոշել, բայց դուք գիտեք, որ մեր սիրված հյուրերից եք եւ անպայման ձեզ տեղյակ կպահենք։ Եվ դուք իհարկե չեմ ուզում քաղաքական ասեմ, մեր այսօրվա հանդիպումը, բայց ամեն դեպքում որքանով ես եմ հիշում, ձեր կողքի միշտ եղել են երկիչ երկչուհիներ, որոնք այս շարժման ժամանակ կարծես թե пассив դիրք բռնեցին։ Արդյոք նրանք կլինեն այդ օրը թե ես ուզում եմ ես շատ նո ես այնքան ուրախ եմ այդ հարցը դուք բարձրացրեցիք, որտեվ ես մի քանի օր է այս հարցի մասին խոսում եմ։ Ապրելով արդեն 30 տարի ըն Հայաստանում, դուք շատ լավ հասկանում եք, որ քաղաքական առումով շատ բաներ են եղել, վերյուվարումներ են եղել, ոչ միայն մեր ժողովրդի համար, այլ հենց մեր անձնական ընտանիքի համար։ Եվ ես իմ ընկերությունը մարդկանց հետ երբեք չեմ սահմանել քաղաքականությամբ, որովհետև այսօր մեկ իշխանություն է, վաղը կարող է իշխանություն չլինել, եւ նկատել եմ, որ կան մարդիկ, որ իրենց ընկերությունը, իրենց հարաբերությունները մարդկային խարսխում են այդ իշխանությունը, ուրեմն ընկեր են, եթե իշխանություն չէ, ընկեր չեն։ Ես այդպես չեմ, ես սիրում եմ իմ բոլոր ընկերներին։ Դուք Հայաստանում եք։ Ես սիրում եմ բոլորին, ես սիրում եմ իմ ընկերներին, ես սիրում եմ իմ շուրջը հավաքել մարդկանց, եւ ես շնորհակալ եմ, որտեղ այդ բոլոր երկիչ երկչուհիները, ես չեմ հիշում մի առիթ, որ իրենց հրավիրեմ, որ երկեն առանց վճարի եւ իրենք այնտեղ չլինեն մեծ դժվարություններով։ Ուրեմն ես չեմ պայմանավորվում իմ ընկերությունը եւ իմ սերը եւ իմ երախտագիտությունը քաղաքականությամբ։ Եթե լրագրողները հարցեր ունեն, աստորեն, եթե լրագրողը հարց ունի, նշանակում եք այնքան բովանդակալից ամեն ինչի մասին խոսեցինք, ասելիք շատ կա, ամեն դեպքում նոր իրավիճակ ունենք, նոր իրականություն։ Սփյուռքի համար եւս այս իրականությունը, եւ ժամանակ է պետք, որպեսզի հասկանան, արժե թե չարժե ինչ որ այս հարցում գործել։ Մեր ժողովուրդը ամեն դեպքում դուք էլ ունեք արդեն, չէ՞, ձեր համար ինչ-որ ծրագրեր մտածում եք։ Ես ինքս նայում եմ եւ ուրախանում եմ, որ ինչքան գործ է, ամեն անգամ այստեղ գալուց մի նորություն եմ տեսնում։ Օրինակ այս անգամ գնացին Co-op Smart Gendron-ը Լորի մարզում, ինչ գեղեցկություն էր, ինչ անհավատալի, արդյոք Երանի մենք չքարկոցենք ամեն ինչին, սխալ տեղ են դրել, ինչպես են երեխաներին վերելու։ Եմ մի օր առաջ Դիլիջանում, UWC Դիլիջանի դպրոցը, UWC-ն ինչեր է անում, բայց իմ մտածածս այն է, որ ամենք անգլերեն խոսք ունենք, ավելի հեշտ է ասել այո, քան թե ասել ոչ, մի անցիր ոչին։ Երբ որ խոսեցինք ստեղծագործի հետ, որ միտքն էր, որ է Դիլիջանի, Լորի Գենրոնը ստեղծել, առաջին բանը, որ ասեց, մի մտածեք, երեխաները գալիս են եւ կգան եւ սկսում ենք 5 գյուղով դարձնելու են 14 գյուղ։ Ուզում եմ, որ մեր ժողովուրդն էլ այդ երազները իրենց երազը դառնա եւ ասեմ, կարելի է։ Դուք չեք կարող, ես իմ մեքենայով 10 երեխա կբերեմ, մի մտածեք, միակ ստեղծեք այդ գործերը։ Ես հիմա նայում եմ, ինչպես ասեց Դիլիջանում, ինչ երազներ կան այդ շրջանի համար։ Նայեցինք այս մեկ գյուղի մեջ մեկ ուսուցչուհի իրեն ընկերներով ինչ էր ստեղծեց։ Ուրեմն նայում եմ, տեսնում եմ ամեն օր մի լավ բան է լինում այստեղ։ Եվ ուրախանում ենք իրար հետ, մենք շատ ենք սիրում այնտեղ իրար հետ դա լինի Facebook-ով կամ ուրիշ ցանցով, որ իրար հետ ցույց տանք, որ Հայաստանում այսինչն է կատարվում, նա ինչ լավ։ Ես մեկ հատ գրեցի լուր, ասեցի իմ խումբիս, որ Ոսման հետ կապված են, ասեցի Հայաստանում գրել եմ good news in education, սկսեցի լցնել ինչեր եմ տեսել, այս 3 օրը էստեղ ենք եւ ինչեր են տեսել արդեն 3 օրվա մեջ, եւ հավատում եմ, որ դա լինելու է ապագան։ Եթե հավատք չունենանք ին ապրելի զուրը, եւ գիտեմ, որ այստեղ ավելի լավ է լինելու։ Եթե դուք լինեք մեր տեղը, որ երթում եք գալիս եք, արդեն այս 30 տարվա մեջ հիշում եմ, որ առաջին անգամ Արմինեին եւ Ռաֆին խնդրեցինք, որ փողոցում քաղցած երեխաներ կան,
երեխա կար 10 տարեկան ծխախոտը ձերքես, ասենք մի բան արա, ասաց նոր է ազատություն, մի քանի ամիս է, դուք արդեն ուզում եք ինչ, հետո ինքը սկսեց օրանը, բայց այդպես այս տարիների մեջ այնքան բաներ են փոխվել, որ հույս ունեմ նորինը կլինի, իմ երազս բարելավել ուսում է այս երկրում և տեսնելու ենք դա, երթվում եմ տեսնելու ես, քո թորնիկներդ, ինչ որ ուզեն, կարող են առաջին հերթին իմ թողնիկները մնան Հայաստանում, որ այդ կրթությունը ստանան, յուրաքանչյուրի ցանկությունը գրեթե դա է, որպեսզի մեր ընտանիքները, մեր օջախները, մեր որդիները շենացնեն այստեղ եւ ոչ թե ուրիշ երկրում, եւ չենք խոսում մի փաստ ու կարձանագրեցիք, որ արդեն երիտասարդությունն է ձուլվում այլ ազգերի հետ, այնպես որ միայն արտագաղթը չէ, որ տղամարդիկ հեռանում է եւ այլն, մենք ունենք, բայց գիտեք նույնիսկ դրան պետք չէ վատ վերաբերվենք, որովհետեւ պատկերացնու եք, երբ որ Հայաստանը անկախ դարձավ եւ մենք սփյուռք չունենայինք, շատ դժվար պիտի լիներ մեր պետության համար, սպյուրք ինչքան մեծ դեր ունեցավ, չէ, մենք այնպիսի Հայաստան կկառուցենք, որ ոչ բոլորը, բայց մեծ մասը կուզեք վերադառնալ, այո, եթե թիվեր ունենայի կտեսնեիք ቱրիզմը, օրինակ, ինչքան է շատացել, մենք տարվա վերջը սպասում ենք, որ նայենք, տեսնենք ինչ տոկոսով է շատացել. Այս հայուրամյակի համար մեկը գրել էր իր Facebook-ի վրա, Լոս Անջելեսում մեկը մնացել է, թե բոլորը Երևան են եւ ես մենակ եմ ազգում ինձ այստեղ, այդ ինձ համար ուրախալի լուր է, որ ումի հետ որ խոսում ես, ասում ես երեխես տանում եմ այնտեղ, պիտի Հայաստանում կնքեմ, երբ որ այս շարժումը սկսվեց, մենք հաղորդում ունենք ամերիկյան հեռուստաընկերության հետ, զանգահարում էին, ասում էին հաշվի համար ասեք, այս գիշեր ես եմ որոշել, որ գիշերը այդտեղ որ մնում էին հրապարակում երեխաները ու երիտասարդները, նրանց կերակուրի հարցը ես եմ ուզում լուծել, թեկուզ $50, թեկուզ ինչպես, թողնա իր ինչպես ասես տիկին Ալիսա, այն ձեր երազած կրթությունը մենք ունենանք, մեր օջախներում թող մեր երեխաները, մեր զավակները մնան մեր կողքին, այնտեղ շենացնեն, այնպես որ հետիկին Արմինե, օրանն էլ այնքան բարգավաճի, որ հաջորդ տարի հունիսի մեկը, ոչ թե անեք այդ բնորանի փոքրիկ տարածքում, այլ հրապարակում, չգիտեմ, ավելի մեծ տարածքներում, որտեղ բոլորն էլ հունիսի մեկը, չգիտես ինչու, հունիսի մեկը դա ասոցացվում է օրանի այդ փոքրիկ միջոցառումը, բայց դա կարծես թե համախմբում է հարաբերության գրեթե այն գործող միջավայրը, որը թե լրատվականներն են, թե բարերարներն են, այնպես որ հույսով ամեն գյուղում այս տարի կտոնեն, լավ տարի է, հուսանք, որ ամեն գյուղ շրջանավարտ կունեն, այս տարի մենք ցավոտ դեպքերել ենք ունեցել, որ կամ մեկ շրջանավարտ է գյուղ ունեցել, կամ ընդհանրապես ունեցել, այնպես որ մեր ցավոտ այդ խնդիրները, իրենց լուծումները թեկուզ աստիճանաբար, բայց թող սկսվեն լուծվել, իսկ յուրաքանչյուրս էլ երևի թե պարտավոր է կօգնել այս նոր իշխանությանը, որ այս նոր իշխանության իշխանավորները մեր երիտասարդներն են, այնպես որ չկոտրենք իրենց, շնորհակալություն հրավերի համար, հյուրընկալելու համար, եւ մինչ հաջորդ տարի գուցե այնպիսի ծրագրերի հետ կապված տիկին Ալիսն էլ այստեղ կլինի, մեզ կհյուրընկալի, այնպես որ մենք էլ հուսախաբ չենք անի ձեզ, գիտեմ որ չեք անի, հաստատ եմ, շնորհակալություն.